Զարուհի Բաթոյան։ Նավելի տիկին քյուրերանձես, ձեզ ձեր տարիքը, ձեր սերը, խնդրում եմ էլի ձեր կարգավիճակը դուք ինքներդ հարգեք։ Խնդրեմ տիկին Բաթոյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարցս ձեզ է ուղված։ Ուզում խոսել մի թեմայի մասին, որի մասին այս դարիճում շատ քիչ են խոսում, ցավոք, երեխաների մասին է հարցս։ Ամենաշատը պաշտպանության կարիք ունեցող մարդկանց։ Պարոն վարչապետ, տարբեր առիթներով դուք նաև հրապարակային ասել եք, որ կան գործառույթներ, որոնք պետք է իրականացնի պետությունը, կառավարությունը, օրինակ նույն դիվանագիտական, հա, ոլորտում, երբ մենք խոսում ենք դեսպանատների ֆինանսավորման մասին կամ բարեգործական ծրագրերի, այստեղ միանշանակ մոտեցում կա, որ դրանք պետական պետության կողմից պետք է եւ ֆինանսավորվեն, եւ պատասխանատվությունը պետք է գրի պետությունը։ Այսօր 210 երեխա խնամվում է ոչ պետական հաստատությունում։ Եվ պետական որևէ աջակցություն այս հաստատությունները չեն ստանում, նույնիսկ չափորոշիչներն են տարբեր։ Հարցս հետևյալն է, չեք կարծում, որ ժամանակն է, որ բայց այնուամենայնիվ պետությունը ուղղորդում է այնտեղ երեխաների, այսինքն առանց ծնողական խնամքի մնացած երեխաներին, շուրջօրյա խնամքի համար մենք այնտեղ երեխաներ ենք ուղեգրում։ Չեք կարծում, որ ժամանակն է, որ գոնե մենք այս ուղեգրումները դադարենք։ Եվ ընդհանրապես ինչ եք մտածում առանց մանկատների Հայաստան ունենալու, եւ այդ ուղությամբ իհարկե աստիճանական, բայց գործունք հայլեր իրականացնելու մասին։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Բաթոյան հարցի համար։ Ինչ եմ մտածում, երազում եմ դրա մասին, բայց նաեւ իմ փորձը ինձ ինչ է ասում, որ մենք գալիս ա մի պա, ասում ենք մի որևէ բան ենք ձևակերպում, ասում ենք վայ, ինչ լավ գաղափար ա, ժողովուրդ հավաքվեք, հենց հիմա գնում ենք դա իրագործենք, ոգևորված, ինչքան փող ա պետք տալիս ենք, ում որտեղ ա պետք բան անել, հնարավորություն տալ, տալիս ենք, ովքեր են լավ կազմակերպությունները, որ կա, անում ենք, ոգևորված ու գնում ենք գիշերը հանգիստ քնելու։ Հետո մի շաբաթից սկսում են թույլ բաները գալ, ազդակները գալ, որ պրոցեսը նպատակից չեղվել է։ Կառավարման խնդիրը է սա, որ ես ձեզ հիմա կարամ տասնյակ դեպքեր ցույց տամ, որ մենք թղթի վրա գրել ենք մեր նպատակը, քաղաքական նպատակը, փողը հատկացրել ենք, որ իրականացվի, ոնց որ թե արելենք, հետո գնացել ենք, տենանք ինչ ենք ստացել, պարզվել է, որ ստացել ենք ուղիղ հակառակը նրա, ինչ որ ուզում ենք ստանայինք։ Հիմա հեռու չգնամ, հարա այդ բանը, ասենք նույն դպրոցների շինարարության բանը, հիմա ամբողջ օրը գլխներս ենք տալիս, թե 300 դպրոց խիացինք, այս 500 մանկապարտեզը խիասեցինք, ասենք 3 դպրոց, 4 մանկապարտեզ, գնայինք կառավարությունով, բանով, ազգային ժողովով, քարը տայինք, ցեխը տայինք, սարքեինք, մի հատ նորմալ պրարաբ է, մեզ համար գտնենք, պրծներ գնար։ Այսինքն այս քաղաքականության և ընդհանրապես քաղաքականության ու կառավարման մոդելը խնդիրը դրա մեջ է, որովհետև հասկանում եք, որ եթե կներեք մի քիչ միլիտարիստական բան համատություն բերեմ, այլ բան նկատի չունենալով, եթե նշան ես բռնում, քո նշանի մեջ 0.1 միլիմետր շեղում ա տալիս, թիրախի մոտ տասնյակ մետրերով ա շեղում տալիս։ Այսինքն այս խնդիրները կա, երազում եմ դրա մասին, որ Հայաստանում մանկատներ չլինի, բայց ոնց այնտեղ այնքան խնդիրներ կա, ընդ որում ասում եմ, այս կողքից, որ մենք ասում ենք մանկատներ եւ այլն եւ այլն, այսօր մեր մանկատներում հասուն մարդիկ կան, հասուն մարդիկ, 30, 40, կարող է նույնիսկ 50 տարեկան մարդիկ կան։ Բա ոնց լուծենք այդ մարդկանց խնդիրը։ Իհարկե հայեցակարգային մակարդակով լուծումը ձեր ասածն է, քաղաքական մակարդակում դուք գիտեք, մենք վաղուց ենք այդ քաղաքական որոշումները կայացրել, որ տենց պետք է առնի այդ հայտնի բառը ապա ինստիտուցիոնալացում, բայց խնդիրն ենա, որ մենք իրագործման մեջ ենք խնդիր ունենում, եւ այդտեղ էլի պետք է վերադառնանք, գնանք կրթության ոլորտի մեր խնդիրներին, որովհետեւ դա հմտության, գիտելիքի, իմացության, ինչպես ասում են, know-how-ի հարցը, իմանալ ինչպես, որովհետև խնդիր դնելը կարևոր է, բայց այդ խնդրի լուծմանը հասնելը կառավարությունը միայնակ չի կարող։ Վարչապետը, ոչ մի նախարար
չի կարող միայնակ, ես էլ եմ ասում, այստեղ 18 թվի մասին խոսվեց, բոլոր այն բաները, որոնց հնարավոր էր հասնել մենակ քաղաքական կամքի միջոցով, բոլոր այդ հարցերը մենք լուծել ենք, այն, որ հնարավոր էր լուծել քաղաքական կամքի միջոցով։ Հիմա եւ դրանից հետո որ հարցերն են գալիս, գալիս են այն հարցերը, որոնք հնարավոր է լուծել միայն ինստիտուտների միջոցով։ Ստեղա որ գալիս է ու հասկանում ենք, որ չկան այդ ինստիտուտները, կամ թեր զարգացած են այդ ինստիտուտները։ Բա ինչի չենք լուծում։ Ես պարզելի ուզում եմ ասեմ, մինչև մեր նախարարություններում աշխատավարձերը մասնավոր հատված այդ մրցունակ չլնեն, չի լուծվելու այդ հարցը։ Չի լու, հիմա էլ մենք բռնենք կառավարության, ասենք աշխատավարձ ենք բարձրացնում նախարարությունների, պատկերացնում եք ինչ տեղի կունենա։ Եկ կասենա, սրանք եք անելի ժողովրդով իշխանության եկա, բռնել պաշտոնյաների աշխատավարձներն են բարձրացնում։ Բայց այն, որ ոչ կոմպիտենտ պաշտոնյան ինչքան վնաս է տալիս մեզ իշխանության բերած ժողովրդին, հո մենք էլ համակերպվում ենք դրա հետ, դե ասում ենք ինչ անենք։ Բա մենք որտե՞ղ գնանք թոփ մակարդակի մասնագետ վերենք, որ նախարարությունում մասնագետ աշխատի, մասնագետ աշխատի, կամ նախարարությունում եղած թոփ մակարդակի պաշտոնյան այդ իր աշխատավարձի բերի տակ այնքանա բանա, այնքանա այսպես ասած բան եղած էլի, ինքը թեր կոմպլեքսավորվում է ինքը իր աշխատավարձից, որովհետև ենտուզիազմով կարելի է մի օր աշխատել 2, 3, 5, 10, մի տարի, 2 տարի, 3 տարի, բայց հավերժ չի կարելի ենտուզիազմի վրա աշխատել։ Եվ սա ստեղել է այդ պետական և ոչ պետական մենթալիտետի տարբերությունն է, որովհետև մենք պետք է ունենանք ընկալում, որ մենք մեր չեմ ասում վարչապետին, նախարար, մեր պաշտոնյային, այն միջին ուղակի պաշտոնյային պետք է վճարենք, որպեսզի իրանից արդյունք ակնկալի։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, վերահաստատելու մեր քաղաքականությունը, որովհետև ես իսկապես գիտեմ եւ մենք շատ ենք քննարկել ու ձեր երազանքի մասին էլ գիտեմ, բայց ես կարծում եմ, որ այդ հերթականությունը եւս քայլերի ակնհայտ է, եւ նաեւ այն հասարակությունը, քաղ հասարակությունը, կազմակերպությունները, որոնք այսօր դաշտում կան, նաև այդ ռեսուրսը օգտագործելով մենք կարող ենք աստիճանական քայլերով գնալ դրան, եւ ես հույս ունեմ, որ այն ու ամենայնիվ այս գործընթացները որևէ կերպ թափ կառնեն, որովհետեւ եթե հիշում եք, մենք ունեցել ենք հաստատությունների փակման փորձեր, դրանից ոչ մի վատ բան չեղավ, չնայած այն աղմուկներին, եւ այս իմաստով ես իսկապես հույս ունեմ, որ մենք նոր թափ կհաղորդենք դրան եւ բոլոր ռեսուրսները նաեւ կկոնսոլիդացնենք սրա շուրջ։ Շնորհակալ եմ։ Տիկին Բաթան, հələ առանց անուններ տալու մի հատ կոնկրետ օրինակ բերեմ։ Մի այդպիսի հաստատություն կար, որ մենք շատ ծանր որոշում կայացրեցինք, որ պետք է գնանք ապա ինստիտուցիոնալացման ճանապարհով եւ այլն, եւ այդպես շարունակ։ Գնացինք շատ ճանր որոշում, այդ հաստատության շահառուները դուրս եկան փողոց, ինքանի անգամ ճանապարհին կանգնեցրին եւ այլն, եւ այլն։ Հետո որոշ ժամանակ հետո գնացինք տեսնելու այդ մեր ապա ինստիտուցիոնալացում ինչ արդյունքներ ա բերել։ Գնացինք տեսանք, որ ահագին լավ արդյունքներ ա բերել, եւ դրանից հետո ես վերադարձա եւ ոգեւորված նախարարին ասի, որ այս ճանապարհով եկեք ավելի շատ գնանք։ Հաջորդ քայլով ինչ տեղի ունեցավ։ Այն կազմակերպությունը, որ թվում էր, թե նորմալ աշխատում է, այդ կազմակերպությունը իրար մեջ պառակտվեց, դարավ 1000 պրոբլեմ, բաժանվեցին երկու մասի։ Հիմի այդ կազմակերպության երկու մասերը օրը երկու նամակ մեկն ա գրում, օրը երկու նամակ մյուսն ա գրում։ Հասկանում եք, սենց բաներ ա տեղի ունենում։ Հիմա ես այն փորձով քիչ էր մնում ասեի, ինչքան կազմակերպ, ինչքան բան կա, ինչքան փող ուզում են, տվեք, տվեք բոլոր կազմակերպությունները, տվեք իրաց, կամ իրաց նման կազմակերպությունների։ Բայց հիմա այդ կազմակերպության ներսում է առաջացել խնդիր, եւ ես չգիտեմ այդ մեր նախագծի դրա արդյունքում ինչ արնելու։ Կարող են վերջում այսա մի օր գանք, մեզ այս դահլիճում ասեն, այդ ինչ արի քե ժողովրդը անիմաստ ուժեց։ Այսինքն կյանքը իրականում սենց բարդ է, եւ սենց բարդություններ են ծախ, սա չեմ ասում բանի համար, ուզում եմ ասել, որ մեր ցանկությունների եւ հնարավորությունների բալանսը դեռ մենք չենք կարողացել գտնել իմ ասած պատճառներով։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։